իրականում շարժումն է դեպի Երևան, բայց այս պայմանությամբ շատ տեղահանվածներ կան, որոնք գտնվում են Գորիսում, կոնկրետ տիպը չեմ կարող նշել, որովհետև անընդհատ փոփոխվում է։ Նորերը գալիս են, նորերը գնում են։ Այսինքն նախնականը ներկայ բացան ու տեղավորվում հետարտում բնակարաններ հարց պետք է դիտվի, ինչ կան ժամանակավորն է դարձնում։ Նայես թե որ կացարանները կարծում հյուրանոցային վայրերում մի քիչ ավելի երկար կմնան իրենք, որտեղ համեմատած հյուրանոցային պայմանները ավելի լավն են, քան երկայն պայմանները, որոնք որ վրանային են, վրանային պայմաններում շատ կարճ կմնան, 1-2 օր, որից հետո իրենց մնալու հարցը անպայման կլուծվի, բայց վերջնական լուծումը իհարկե բնակարաններով ապահովվել է, ինչը նշանակում է, որ պետությունը շատ մեծ ծրագիր պետք է իրականացնի բնակարանաշինության հատուկ տեղահանվածների մասով, դա արդեն տարիների հարց է, ինչքան էլ որ արագացնեն այդ ծրագիրը, 1-2-3 տարի կտևի։ Ամեն դեպքում մեր քույր եղբայրներին ամեն ինչ անելու ենք, որ իրենց զգան հնարավորինս լավ, որևէ հարցի խնդիր չունեն։ Այս երկու քանի օրը շատ խնդիրներ, այս մի քանի օրը շատ խնդիրներ կարող են առաջանալ, բայց երբ պատկերը պարունի, որը տեղը մենք իմանանք, պետությունը իմանա, իհարկե բոլոր առումներով հոգալու են նրանց խնդիրները, եւ սննդի, եւ գումարի, գիտեք, միանվակ 100 000 դրամ անկախ տարիքից կտրամադրվեն մեր տեղահանվածներին, կլինի երեխա, թե մեծահասակ, այո, յուրաքանչյուր անձի անկախ տարիքից 100 000 դրամ, սա միանվակ կտանք առաջնային ծախսերի համար, հետո նոր արդեն ծրագրային լուծումներ կտրվեն։ Պարոն Պաչյան, իշխանական պատգամավորներից հնչում են կոչեր, որ Ղարաբաղյան կլանին պետք է ունեզրկել, այսպես ասած, եւ այդ ունեցվածքը բաժանել ղարաբաղցիների մեջ, որպես սոցիալական օգնություն։ Դուք դրան կողմնակից եք, թե չէ։ Ես կողմնակից եմ այն ամենին, ինչը ամրագրված է Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Հայաստանի Հանրապետության օրենքներով ամրագրված է, որ ապօրինի ձեռքբերված գույքը պետք է բռնագանձվի։ Դրա համար ստեղծվել է դատախարժությունում հատուկ ծառայություն, հատուկ ունենք աշխատակիցներ, որոնց պարտականությունն է զբաղվել այդ աշխատանքներով։ Եթե կպարզվի, որ ձեր բերված գույքը ապօրինի է պաշտոնյաների, իհարկե դա պետք է բռնագանձվի, բայց օրենքով սահմանված կարգով։ Այս մենք ապրում ենք իրավական, սոցիալական, ժողովրդավարական պետության մեջ, որևէ մեկը չի կարող որևէ մեկի գույքը հենց այնպես վերցնել, բաժանել ում ուզի եւ երբ ուզի։ Հետևաբար կրկնում եմ, հա, այդ գործընթացը լինելու է, բայց հստակույնս օրենքի սահմանին։ 5 տարվա մեջ դուք ձեզ չհաջողվեց ձեր հրճակած կոռուպցիոներներին, թալանչիներին ունեզրկել Հայաստանում, հիմա անցել է Ղարաբաղ։ Չէ, բայց ինչի գնահատական տալիս, որ չհաջողվեց։ Ուրեմն նախ պետք է ասեմ, այդ 5 տարիներից 4 տարին գրեթե պատերազմական եւ մի շարք այլ աշխարհակարգական ցնցումների մեջ ենք ապրել, սա մեկ, երկրորդը ստեղծել ենք բավականին լուրջ կառույցներ դատախազությունում, լուրջ մասնագետներով, որոնք զբաղվում են դրանով, եւ երրորդը հարյուրավոր մարդիկ կան, որոնք շահառուն են այդ օրենքի եւ նրանց գույքը այսօր բռնագանձման տակ է, հարյուրավոր, եւ դուք տեսնում եք դատական նիստեր, երբ մարդկանց գույքը դրված է տները, չգիտեմ, առանձնատները դրված է, բավականին լուրջ գործեր կան, եւ մի տարի, երկու տարի հետո արդեն առարկայական կերպ է այդ ամեն ինչը, դա մի օրով չի կարելի անել։ Իրավական գործընթացներում մի օրով չես կարող ինչ-որ մեկի գույքը վերցնել եւ տալ մի ուրիշին կամ պետությանը, դա արդեն պետություն չի, դա դառնում է բռնապետություն։ Հաջորդում փաստորեն մենք հանգեցինք այն կետին, որ այն թեզը իշխանության կողմից, որ եթե մենք ճանաչենք Արցախ-Ադրբեջանի գազում, ապա հնարավոր կլինի միջազգային մեխանիզմներով նրանց անվտանգություն իրավունքները ապահովել, այս ամեն ինչը պարզվեց, որ չի հաջողվում, բացի այդ ուղեղ երկխոսության մասին էր Նիկոլ Փաշինյանը խոսում, պարզվեց, որ այդ ամեն ինչը կեղծ էր, թե ինչու չհաջողվեց։ Ինչ են գերս մի բանի, որը իրականությունը չի պատասխանում կամ հայտարարում այդպես։ Նիկոլ Փաշինյանը եւ մեր կառավարությունը ընդհանրապես բազմիցս հորդորել են, որպեսզի գնան ուղիղ բանակցությունների Ադրբեջանի հետ, ասինքն Ստեփանակերտ եւ Բաքու հարաբերությունները բանակցությունները լինեն ուղիղ, եւ նույնիսկ առաջարկվել արվել միջազգային գործընկերների կողմից, որ դա լինի միջազգային գործընկերների եւ միջազգային մեխանիզմների շրջանակներում, ինչը շատ լավ կլներ, որ այդպես լիներ, բայց բազմաթիվ եւ անհասկանալի process-ների բերումով այդ բանակցությունները տեղի չունեցան, եւ դրան հետեւեց նաեւ Արցախում իշխանապողությունը, որը հիմնավորվում էր Արցախի անվտանգության մակարդակը բարձրացնելու եւ անկախ խնդիրները լուծելով,
Բայց տեսանք իշխանապողությունից հետո այլ իրադրություն ստեղծվեց եւ մի քանի օրից հետո կապիտուլյացիա ենթարկվեց Արցախը։ Այսինքն այն բոլոր թեզերը, որոնք դրված էին այդ իշխանապողության հիմքում եւ դրանից առաջ նաեւ այդ բանակցությունների չգնալու հիմքում, պարզվեց, որ սխալեր եւ այստեղ պետք է ասեմ, որ ճիշտ կլիներ ժամանակին այդ բանակցությունները սկսեին եւ մեր հորդորներին ընդհանուր գնալ։ Սամվել Բաբայանի բանակցությունը դա չի նշանակում, որ Արցախի կառավարությունը բանակցությունների գնացել։ Սամվել Բաբայանը այնտեղ երկրորդ ուժն է քաղաքական ներկայացնում։ Սամվել Բաբայանը տեսնելով, ըստ ինձ, տեսնելով ստեղծված իրավիճակը, տեսնելով, որ բանակցությունների չգնալը վերելու է աղետի, ինքը իր նախաձեռնությամբ գնացել է այդ բանակցությունների եւ այո, ես տեղեկացված եմ եղել, որ այդ բանակցությունները գնացել այդ բանակցությունների եւ ինչ որ համաձայնություններ եղել են, բայց քանի որ դա պաշտոնական Ստեփանակերտի կարծիքը չի եղել, այդ բանակցությունները որևէ արդյունք չեն։ Բայց Ադրբեջանն էր ասում, որ ինքը չի բանակցել Արցախի իշխանությունների հետ, ինչպես իրենք բանակցել են Արցախի իշխանությունների հետ։ Ադրբեջան կարող է շատ բան ասել, բայց ես վստահում եմ, որ ինքը խոսության ինչպես է խոսում, եթե Ադրբեջանը չէ այդ խոսում իրենց հետ։ Պետք է ասեմ հետևյալը, Ադրբեջանը մի քանի անգամ համաձայնել է երկխոսության բանակցությունների մեջ բանակցել Ստեփանակերտի հետ, իհարկե որոշակի պայմաններով, բայց այդ բանակցությունները տարբեր պատճառներով տեղի չեն ունեցել, նաև պատճառներից մեկը նաև եղել է երբեմն նաև Ստեփանակերտի չցանկանալ։ Ձեր մոտ հարց չի առաջանում, ինչպես է, որ Սամվել Բաբայանը այսպես Արցախի իշխանությունների թիկունքում, այսպես պայմանավորվածությունների գրավոր շփումների մեջ մտնում ադրբեջանցիների հետ, ով է նրա մանդատ տվել բանակցել։ Դե հիմա տեսեք, մանդատը տվել ենք Արցախի իշխանությունները, նոր եկած իշխանությունները այդ մանդատը վերցրեցին, իշխանապողություն արեցին եւ մանդատը վերցրեցին, համոզելով բոլորին, որ այդ մանդատը թույլ կտա Արցախի անվտանգային հարցերը լուծել։ Եվ մենք տեսանք 5 օր հետո ինչ եղավ։ Սամվել Բաբայանը այդ մասին, մինչև հենց դեր իշխանապողությունը, բազմիցս ասել է, որ եթե գնան այս ճանապարով, Արցախի վրա հարցակում է լինելու եւ Արցախը կորցնելու։ Սամվել Բաբայանը, որպես, ես նրան գնահատում եմ որպես հերատես ռազմական եւ քաղաքական գործիչ, նա կանխատեսել է այս իրավիճակը, որ այսպես է լինելու, եւ հանուն Արցախի գնացել է այդ բանակցությունները եւ ճիշտ է արել, երկրորդ քաղաքական ուժն է եւ գնացել է մանդատը, հիմա որ ուներ կառավարությունը, ինչ եղավ այդ մանդատով, այդ մանդատը օգտագործվեց կապիտուլյացիայի համար։ Իսկ Սամվել Բաբայանը, որ այդքան խնդրում էր, ասում էր, ես ունեմ դրա լուծում, ես կարող եմ գնալ բանակցությունների եւ այլ եւ այլ, Սամվել Բաբայանին ուղղակի խաղից դուրս թողեցին եւ նույնիսկ այդ քննարկումների ժամանակ այնպես արեցին, որ Սամվել Բաբայանը չմասնակցի եւ լուծեցին հարցը այնպես, ինչպես իրենց ձեռք էր տալիս։ Մենք տեսանք ինչ էր։ Այդ ո՞նց էր, որ Սամվել Բաբայանը կարողանում էր այսպես կոնտակտի մեջ մտնել ադրբեջանցիները, կողմ էին Սամվել Բաբայանին, կողմ չէին Շահրամանյանին, այսինքն դա չի նշանակում, որ ավելի շատ շահերի սպասարկման առումով Շահրամանյանին են դեմ եղել։ Որովհետև Սամվել Բաբայանը որևէ արտաքին ուժերի կողմից չի կառավարվում, Սամվել Բաբայանը արցախցի է, Սամվել Բաբայանի անցած հետագիծը մենք շատ լավ ենք տեսել, և առաջին Արցախի պատերազմի ընթացքում, և Արցախի հանրապետության ձևավորման մեջ Սամվել Բաբայանի դերը խիստ առանցքային է, շատ խիստ, և այդ մարդու մենք անցածը տեսել ենք, էլ սրանից հետո պետք չի մենք Սամվել Բաբայանի նկատմամբ կասկածներ ունենանք կամ չունենանք, մենք տեսել ենք ինքը ով է, մենք տեսել ենք 11 թվին իր ելույթներում ինչ ասել, որ իրականացվել է ցավոք սրտի, 13 թվին, 16 թվին, ինչ ասել է այդ մարդը ռազմական գործողությունների զարգացման եւ գնահատական է, այդպես եղել է, ես չեմ ուզում Սամվել Բաբայանին գովան, բայց Սամվել Բաբայանը իրականում այն ռազմական գործիչն է, որը պետք է ասեմ տաղանդավոր ռազմական գործիչ է, որը շատ լավ վերելուցում իրավիճակը եւ կարող է իրավիճակի գնահատմամբ առաջ գնալ, ինչը ապացուցել է ինքը 90-ականներին, երբ որ Արցախում ստեղծված է եղել շատ ավելի դժվար պայմաններ, ինչ եղել է այսօր, այսօր Արցախը զենքել ուներ, ամեն ինչ էլ ուներ 90-ականներին, ոչինչ չի եղել, կանոնավոր բանակ չի եղել։
Եվ այդ պայմաններում Սամվել Բավայանը կարողացել է ստեղծել բանակ, մի գծի վրա բոլորին շարել եւ առաջ գնալ ու հաղթանակներ, որին միացել են նաեւ մեր զինվորականները։ Սամվել Բաբայանի անցածի ու իր ապրածի ու ազնվության վրա եկեք այլևս չկասկածենք, ինքը կյանքով ապացուցել է։ Այդ պաղանդավոր Սամվել Բաբայանի բանակցություններից Ադրբեջանի հետ։ Չեմ ասի։ Այդ տաղանդավոր ռազմական գործչին, որ բանակ էր ստեղծել Արցախում, ո՞նց է հաջողվել այսպես պարտիվ կայով ժպիտը դեմքին գալ, ադրբեջանցիներին ձեռքով բարևելով անցնել անխափան ապահով, հետո իր ընկերներին այսպես ասած փուրը տալ, հանրայինի եթերում հայտարարելով, որ ոչ անձնագին է ստուգում, այսպես հանգիստ գլուխս բան անցնել։ Եկեք չխոսանք, ինքը ընկերներին երբեք փուրը տված չկա։ Եթե դուք գտնեք մի հատ ընկեր, որին Սամվել Բաբայանը փուրն է տվել, հա, կարող ասեք այս ընկերոջը փորձում, նման բան եկեք գնահատականներ մի տվեք, եւ ընդհանրապես Սամվել Բաբայանի մասին նման ձևով խոսելը բարոյական չի մի քիչ, էսենց ասեմ կներեք, եթե հաշվի առնենք իր անցյալը։ Սա մեկ, երկրորդը Սամվել Բաբայանը, որ ասում տաղանդավոր ռազմական գործիչ է, դա նշանակում է հիմա էլ երբ ուզի կարող է մտնի եւ դուրս գա, հենց արտահայտվում է նաեւ նման տակտիկական խնդիրների լուծման իր ունակություններով։ Ա, թող ոչ մեկ իր այդ ոչ չգցինք, կարող մի հատ էլ մտնի, մի հատ էլ դուրս գա։ Տեսնենք նոր ճաշտոնում ինչ որ առաջարկներ անեք իրեն իշխանությունը։ Չեմ կարող նման բան ասել, ինչ գործունեություն կծավալի, գուցե հասարակական, գուցե հասարակական, քաղաքական, չեմ կարող ասել, դա կարծում ավելի հարմար կլինի հարց տալ հենց Սամվել Բաբայանին, որևէ տեղեկություն չունեմ նրա մտադրություններից։ Եթե այդպես ազատ կարողանում եմ մտնել դուրս գալ, որ ադրբեջանցիների մոտ ծուցակներ կան զինվորականների, այս առումով ի՞նչ տեղեկություն ունեք, քանիսն են եւ արդյոք հնարավոր չէ բանակցություններ վարել, որ այս ամենը ինչը չեղարկվի, հաշվառելով որ Արցախը ամբողջությամբ ադրբեջանի է։ Պետք է ասեմ, որ Ռուբեն Վարդանյանի ձերբակալությունը համարում ենք ապուրինի, և դա ինչպիսի մեղադրանք էլ հիմա Ռուբեն Վարդանյանի ներկայացնել, միանշանակ ապուրինի է։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ձեռնարկի բոլոր հնարավոր միջոցները, այդ թվում նաև ներգրավելով միջազգային գործընկերներին, որպեսզի Ռուբեն Վարդանյանին օր առաջ ազատեն գերությունից։ Եվ ինչպիսի ցուցմունք էլ հիմա փորձեն կորզել, ինչպիսի քրեա դատավարական պրոցեսներ են սկսել Ռուբեն Վարդանյանի նկատմամբ, պարզ է, որ դա ուժի ճնշման ներքո է և դրա չի կարող հիմք հանդիսանալ ինչ-որ արդարադատություն իրականացնելու համար։ Ռուբեն Վարդանյանին շատ արագ պետք է հետ բերել և այս ուղղությամբ լուրջ աշխատանք է պետք տանել, ինչը նաև կնպաստի, որպեսզի այդ ցեր ցուցակները, որոնց մասին այդպես խոսում են, ընդհանրապես շրջանառությունից հանվեն։ Ադրբեջան, ես չգիտեմ այդպիսի ցուցակ կա թե չկա, թե ընդհանրապես ինչ-որ հետախուզական, ադրբեջանի հետախուզական տվյալների տարածումն է, հերթական ինչ-որ հիբրիդային ինֆորմացիոն դաշտում խնդիրներ լուծելու համար, հնարավոր է, որ դա լինի, որևէ ցեր ցուցակ չլինի, ուղղակի իրենք կոնկրետ մարդիկ ունենան մի քանի օկի, որ ինձ հետ փորձեն հաշվի հարդար տեսնել, ես նա գնահատում եմ որպես հաշվի հարդար։ Իհարկե ամեն ինչ անելու ենք և միջազգային հանրության դեմ ենք ներգրավելու, որպեսի մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին օր առաջ հետ բերենք, և պետք է ասեմ, որ Ադրբեջանը պետք է դադարեցնի որևէ գործողություն, որը ուղղված է հաշվի հարդար տեսնելու, ես դա գնահատում եմ որպես հաշվի հարդար։ Ինչու Դավիթ Բաբայանն էլ Սամվել Բաբայանը չբերեց հետը, որ թողեց գնահանձնվի։ Դավիթ Բաբայանին հարցրեք, ես չեմ կարող ասել Դավիթ Բաբայանը ինչու չի եկել, Դավիթ Բաբայանը ուր է գնացել, ինչ արել Դավիթ Բաբայանի հետ, որևէ կապեր այս վերջին ժամանակահատվածում չեմ ունեցել, բայց դա հարց չի, ինչու հետը չբերեց, ինչու սենց, ինչու նա։ Ասա, գալիս դրա համար հարցնում։ Ես չգիտեմ, էլում կարար բերել կամ էլուման բերել Սամվել Բաբայանը, կարող է 1000 ռուբլ ինձ ա բերել, ինչ գիտեք։ Հա, շնորհակալություն։